ժամանակավոր տունը իմ կանչում ա ինձ, հայերեն է իմ լեզուն ա, քո լեզուն հիմա ինձ ինչ, մենք սովոր օտարության, բայց մեր ուշքը դեպի տուն, մենք ապրում ենք հիշելով առավոտի ծիրիկուն, ամեն մեկը մեզանից ունի գյուղ, ունի քաղաք, ունի տուն, հայրական, ունի պապական ճրակ, էդ արդեն սովորական ա, հայը միշտ գնում ա դուրս, պատճառները շատ տարբեր են, հաճախ էլ էլ դու սուս, բայց է չի նշանակում, որ մեր հայրենի կվատն ա, ուղակի ներկա պահին, ասում են դուրսը մի քիչ տաք ա, ինձ չմեղադրես, ասում են էդ հետ ա գալի, եթե դու մնում ես տանդ, քեզ հազար երանի, ու եթե ամեն ինչ լավ ա, մի խաղ ա ագահ, մեկ ա բոլորին վերջում, էլ հասնում ա մի դագաղ, բա հանդերով, դաշտերով, ես կգամ քեզ մոտ ծանոթ անտառներով. Ինքդ քեզ փող համել մտածում ես, չլինի թե էտա, ասում են հայի բախտ, մենք հնուց ենք ճանաչել զիմաստություն ու զխրատ, հա հազար մտերիմ, բայց քանի ընկեր, հազարից կա մեկը, ով գոնե քեզ կգրկեր, եթե տեղդ լիներ ցուրտ ու ոտքերդ էլ ցավար, մեջքդ վիրավոր, աչքերումդ էլ խավար, հա բայց դե էտա հիմա անորոշություն, հուշակոկորտիս ասես դառնում օտարությունը, ուսում եմ գնամ տուն, բայց կապում ալիքը բան, ինձանում են երկու կես, ներկան ու ապագան, բայց դե չեմ հանձնվում, ես վախուց երկաթից եմ, ուժեղ եմ ձեր իմացած սուպեր հերոսից էլ, ու եթե հանկարծ մի օր էլ կոտրվեմ չկամ, ուրեմն իմացեք, որ չեմ շնչում, էլ արդեն չկամ.